տարածքը սուրբ հոգու համար, որ քո կրակն ես տարածում մեր մեջ, Տեր, և մենք քո կրակով բորբոքված փառաբանում ենք քեզ։ Մենք այն ժողովուրդն ենք, որի Աստվածն է Տերը, մենք այն ժողովուրդն ենք, որի Աստվածն է Տերը, մենք ենք, մենք այն ժողովուրդն ենք, որի Աստվածն է Տերը, մենք այն ժողովուրդն ենք, որի Աստվածն է Տերը, մենք ենք, Jump on this floor, it's a man.
բավական են քեզ, որ ոչ թե մեզ համար, այլ քո անվան համար պիտի ողորմես մեզ Տեր, ոչ թե մեր արժանինքների համար, այլ քո մեծ անվան համար, քո պարքի և քո անվան համար Տեր, հիմա աղոթում ենք Տեր, մեր եղբայրների ու քույրերի համար, բարձրացնում ենք քո առաջ Տեր այս կարիքները, և խնդրում ենք քեզ, ինչպես որ Հովսեփին տար արգերության իր նեղության մեջ, որպեսզի փառավորես, ինչպես հրեաներին քո ազգին տարար անապատի միջով, որպեսզի այդ նեղություններով փառավորվես ու մեծ ազգ դարձնես, թող այս կարիքները, այս նեղությունները Տեր, ծառայեն բոլոր մարդկանց, որպես իրենց աճի, զարգացման, օրհնության կարիքներ, թող այս կարիքները բերեն քո մոտ Տեր, բերեն նրանց իրենց ծաղկման ապագան Տեր, թող այս բոլոր կարիքները քո անունը փառավորելու համար լինեն, և որ պատասխանված լինեն ու փառք բերեն քո անվանը, շնորհակալ ենք քեզնից, ամեն։ Տեր օրհնի յուրաքանչյուրիդ, դարիջ մինչև ծայրը չի երևում, բայց շատ ուրախ ենք ու բոլորիդ կարող ենք նստել տիրոջ ներկայության մեջ, սիրելիներ, փառք տիրոջ այսօրվա համար, այս գեղեցիկ օրվա համար, և որ ավելի եկեղեցկանում իր փառքը մեզ վրա, նրա ներկայությունը ցանկացած օր դարձվում է մեզ համար գեղեցիկ, թող նրա փառքի մեջ լինենք այսօր ամբողջ օրը։ Մինչև կներկայացնենք ձեզ և կասենք մեր մասի, սիրելիներ, հեկեք մի փոքր, որ պատրաստել ենք մեր սոհը ու ունցան, խոսենք դրա մասին, մեր սոհաբերություններով կգանք տիրոջ առջե և կներկայացնենք ձեզ մի փոքր մեր ծառայության մասին։ Այս վերջերս այդ խոսքը, որ վարվում է իմ մեջ, մենք գիտենք բոլոր լավ համարները Աստվածաշնչից, գիտենք Աստծո սիրտը այդ ընծաների զոհերի նկատմամբ, սիրելիներ, հեռախոսս պիտի վերցնեմ գիրքը կարդամ, բայց Աստվածաշունչը մեծ ուշադրություն է դարձնում այն երկու, ես իմ ամենասիրելի տեղը կարելի ասել Աստվածաշնչից այն երկու կանանց մասին է, որը մեկը Մարգարեի համար իր ողջ ունեցված ալուրով հաց է պատրաստում, տալիս Մարգարեին և նա օրհնում է նրան, և այսօր, որ կուզեմ օրինակ բերեմ մեզ համար, այս որբևայրի կինն է, որի մասին գրված է և Հուկասի և Մարկոսի ավետարանում, Հուկասի 21 գլխում կարդանք նրա մասին։ Հիսուսը նայեց և տեսավ հարուստների, որոնք իրենց դրամական ընծաները գանձանակների մեջ էին գցում, ապա տեսնելով մի կարիքավոր այրու, որը շատ չնչին արժողության երկու փոքր մետաղադրամ գցեց այնտեղ, ասաց, ճշմարիտ ասում եմ ձեզ, այս աղքատ այրին ավելի շատ գցեց, քան մյուս բոլորը, որովհետև ամենքը իրենց ավելացածից ընծաներ գցեցին, բայց այս կինը, որ թեև չքավոր էր, գցեց իր ողջ ապրուստը։ Մենք միշտ ցիրում ենք ասենք, որ Հիսուսը նայում է սրտին, սիրելիներ, Հիսուսը նայում է սրտին, բայց նա միշտ նստած է գանձանակի դիմաց, միշտ Հիսուսը նայում է դրան, որ գիտեք, Աստված մեր ամենակարևոր օրենքը, որ մենք ապրում ենք, դա Աստծուն սիրիր և սիրիր քո ընկերոջը քո անձի պես, կարելի է միայն Աստծուն սիրել և դրանով կատարել ողջ օրենքը, ու եթե մենք սիրում ենք Աստծուն, եթե մենք սիրում ենք մեզ, մենք մեզ համար ոչինչ չենք խնայում, այդպես է, չէ, մենք մեր երեխաների, մեր թոռնիկներնալց ում սիրում ենք, մենք ոչինչ չենք խնայում, անգամ միշտ քիչ է թվում, որ այս մի բանը մենք գնացինք նրանց համար շատ քիչ է, էլի ենք ուսում, չէ, բայց երբ որ Աստծուն ենք սիրում, առաջի հերթին նաև Աստծո մասին ենք մտածում, նրա եկեղեցու մասին, միշտ բոլոր ժամանակներում Դավիթն էլ անապատում էլ ժողովուրդը միշտ ընծաների հիման վրա է Աստծո տունը սարքվել, սիրելիներ, այն չի սարքել միայն Դավիթը իր ունեցվածքով, ողջ այն ամբողջ Իսրայել ազգն է սարքել, և անգամ անապատում նրանք այդ ոսկիները, որ Եգիպտոսից բերել էին, ընծայում էին և ճիշտ է վատ բաներ էլ արեցին, բայց եկեք դրա մասին չխոսենք։ Աստծո շեշտը, Հիսուսը, որ օրինակ բերեց այս կնոջը, այն էր, որ նա իր ամբողջ, այդ օրվա իր ամբողջ ունեցվածքը, իր ամբողջ աշխատածը նա գցեց այդ գանձանակ, ու Հիսուսը դա շեշտը սիրելիներ, դա իր ամենն էր այդ օրվա համար։ Պատկերացնում եք, եթե մենք այդ չցանկանանք, մեր օրվա աշխատանքը չցանկանանք Աստծուն, ինչպես մենք հետո կցանկանանք նրան ավելին, մեր տարվա, մեր կյանքը և այլն, շատ ենք դրսում եղել, բայց հիմա վերադարձել ենք արդեն 2018-ից Հայաստան, ու այստեղ
հիմնեցինք մեր հոգևոր հերոստալիքի Հայաստանյան ստուդիան, որտեղից նկարահանում ենք տարբեր հաղորդումներ, աղոթքներ, on-line ինչի մասին ձեզ հետ կխոսենք։ Այսօր ավետարանը տարածելու համար ես միշտ ասում եմ, պետք չի ինքնաթիռի տոմս գնել, չգիտեմ ինչ որ միտեղ գնալ։ Այսօր ամեն ինչը կարող եք անել on-line հարթակներում եւ ավելի շատ մարդիկ կարող են լսել Աստծո խոսքը։ Աստված հպվի, նրան շատ վկայություններ ունենք, որ մարդիկ ուղղակի անցնելուց են եղել հեռուստացույցի առջևով ու Աստծո խոսք են լսել ու չեն էլ հասկացել ինչ են լսել, չեն էլ հասկացել ինչ է այնտեղ խոսվում, բայց Աստծո ներկայությունը իջել է նրանց վրա եւ արցունքներով չեն էլ հասկացել ինչու են լացում եւ այդպիսով եկել են Աստծուն։ Դրա համար այն ծառայությունը, որ այսօր արվում է եւ տեսնում եմ դուք էլ ունեք նկարահանման ծառայություն, դա շատ կարեւոր է։ Շատ մարդկանց այն գնում է սերմնացան ցանիր սերմերեքո, այն ինչը որտեղ կընկնի դա արդեն շատ կարեւոր է սիրելիներ, որ չսահմանափակվենք այստեղով, մեր դահլիճով, մեր եկեղեցով, այլ նաեւ զոհաբերենք մեր աղոթքներով, մեր ժամանակով աշխարհի մարդկանց համար այդ ժամանակը։ Եկեք կարճ մեր հոլովակը դիտենք մեր աղոթքի ծառայությունների մասին։ Դիտեք եւ մասնակցեք աղոթք նախագծի հերարցակմանը։ Յուրաքանչյուր չորեքշաբթի ժամը 20:00-ին Նեբեսա TV-7 հեռուստալիքով, ինչպես նաեւ Մալիտվայի պրոպովիդի Նեբեսա TV-7 մեր YouTube-յան ալիքով բարձրացվում է բարեխոսական աղոթք ձեր կարիքների եւ բժշկության համար։ Բարբերաբար հայաստանյան Նեբեսա TV-7 տաղավարից տեղի և արտասահմանյան տարբեր եկեղեցիների հովիվները և ծառայողները կաղոթեն ձեզ համար։ Ձեր աղոթքի կարիքներով և վկայություններով կիսելու համար զանգահարեք մեզ ուղիղ հեռարձակման ընթացքում թեժգից հեռախոսահամարով, ինչպես նաև WhatsApp, Viber կամ Telegram հավելվածներով։ Գրեք նաև ձեր հաղորդագրությունները ուղիղ եթերի մեկնաբանություններ դաշտում։ Եկեք միասին բարձրանանք Տիրոջ լեռը։
Այսօր քո հայտնության կարիք ունեմ, բացվիր մեզ ինչպիսին, որ դու կաստես, քո էությունը, քո հատկանիշները, մենք կարիք ունենք քո Տեր, ոչ միայն այս ծառայության ժամանակ, մեր կյանքի ամեն վարկյանին, ամեն քայլի վրա Տեր, որ դու հայտնես քեզ ամեն կերպով Տեր, մեր սրտերը բացում ենք, որ դուք ես հայտնես Տեր, հայտնիր քեզ մեր մեջ, հայտնիր քեզ մեր միջոցով, թող քեզ տեսնեն մեր միջոցով, թող քեզ տեսնեն մեր մեջ Տեր, ամեն իրավիճակի մեջ, հայտնիր քեզ, ամեն դրության մեջ, իրերի դրության մեջ, հայտնիր քեզ, սիրել Սուրբ Հոգի, դու եկել ես, որ Հիսուսի անձը դարձնես հայտնի մեզ, դարձնես հասանելի մեզ համար, դու եկել ես, որ Հիսուսի պատկերը ձևավորես մեր մեջ, դու եկել ես, որ փառավորես Հիսուսին, մենք այսօր ուզում ենք միանանք Տեր, այդ փառաբանությանը, թող այստեղ մեծ արվի մեր Տեր Հիսուսի անունը,
Թող մեծարվի մեր Տեր Հիսուսի անունը այստեղ։ Մենք պատվում ենք քեզ։ Մենք սիրում ենք քեզ։ Հիանում ենք Հիսուս քեզանով։ Տեր, մենք պատվում ենք քեզ այս վայրում։ Ընդունիր մեր շուրթերի գովասանքը։ Ընդունի մեր սրտերի երկրպագությունը։ Մենք խոստովանում ենք մեր սերը, մենք խոստովանում ենք մեր հիացմունքը դեպի քեզ Տեր։ Շնորհակալ ենք, որ դու մեր մեջ ես։ Շնորհակալ ենք Տեր, որ դու մեզ քո ներկայության մեջ գալու, կանգնելու պատիվ ես տվել։ Շնորհակալ ենք Տեր քո կենթանարար խոսքի համար։ Շնորհակալ ենք Սուրբ Հոգու համար։ Փառավորում ենք քեզ, մեր Տեր եւ մեր Աստված, մեր Թագավոր, մեր Տիրակալ, Թանկագին։ Դու ավելին ես, քան մենք երևակայում ենք։ Մենք սիրում ենք քեզ, պատվում ենք քեզ այստեղ Տեր։ Մենք բարձրացնում ենք մեր ձեռքերը որպես երկրպագության նշան, որպես մեր կախվածության նշանը Տեր։ Փառք լինի քեզ։ Տեր, մենք հանձնում ենք այս ծառայության ամեն մի վարկյանը, մեր մտքերը, մեր սիրտը հանձնում ենք սաղ քեզ։ Սուրբ Հոգի, խնդրում ենք քեզ, որ դու վարես ընթացքը, որ դու փառավորես Հիսուսի անունը, որ դու կատարես այն, ինչ որ դու նախատեսել էիր, եւ պատասխանես Տեր Հիսուս ամեն մեկ սրտի աղաղակի, ով հավատքով հիմա դեպի քեզ է աղաղակում Տեր։ Փառավորում ենք քեզ Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, պաշտում ենք քեզ Տեր։ Ամեն։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Տեր, օրհնի ձեզ, շնորհակալություն։ Դուք կարող եք ընթացքում տեղավորվել, բայց մի խոսք կա սրտիս մեջ, որ մինչև պատգամը կուզեմ ձեզ ասեմ։ Սա շատ ավելի նման է ինչ-որ մտքերի, որ կփոխանցեն մարգարեական որոշակի ուղություն, որովհետև գիշերը մտածում էի սրա մասին, բայց այսօր, երբ որ արդեն ծառայությունը սկսվեց, Տերը ինձ օգնեց, որ հասկանամ, թե այդ մտքերը ինչին էր առնչվում։ Կան մարդիկ այստեղ, շատ հնարավոր է նաև այդ նույն մարդկանց պես, նրանք, ովքեր տեսանյութը կդիտեն, հարց են տալիս, ինչն է պատճառը, որ իմ կյանքի մեջ կրկնվող շրջանի պես, մեկը մյուսից հետո, մեկ էտապը մյուսից հետո, մեկ իրավիճակը մյուսից հետո, նույն, ես չեմ ասի անհաջողությունները, բայց սայթակումներ, տհաճ իրավիճակներ, բազմաթիվ կարիքներ, կրկնվող պակասություն, մարդկանց հետ կոնֆլիկտներ, կյանքում իրավիճակների իրար հաջորդող դժվարություններ բերեք անվանենք։ Չեմ ուզում բարերի հետևից ընկնենք, բայց կան մարդիկ, ովքեր անընդհատ այդ մտատանջությունը ունեն, որ իրանց կյանքում կարծես սերի, ռուսերն ասում են սերը պալասա, ուզում եմ մոտենա, այդ մի քիչ բացվի սպիտակին, թե չէ, էլի սերիանում է։ Ու դա անընդհատ, տարին տարուց հետո, փոքրիկ դրվագային ուրախություններ ես վերապրում, բայց հետո նորից կարիքները շատ ավելի ուժգին ձայնով են խոսում քո կյանքի մեջ, ու դու չես կարողանում որևէ դուր գտնես, որ դուրս գաս։ Այն տպավորությունն է, որ մարդիկ կան այստեղ, մտքեր կան, որ ասում են, դե ինձ համար դռները բոլոր փակված են։
Չեմ ուզում ձերք բարձրացնել, բայց համոզված եմ, որ այդ մտքով մարդիկ կան այստեղ։ Ովքեր հաճախ ասում են, իր մոտիկին էլ ասում, ինձ համար դռները փակված են։ Գիտեք ինչ նա խնդիրը։ Խնդիրը նա է, որ ինչ որ մի բան իր տեղում չի։ Բան ասածը ավելի կոնկրետացնեմ։ Քո կյանքի մեջ նա ով պետք է իր տեղում լինի, նա իր տեղում չի։ Հիմա կասեք շատ հեշտ տրամաբանական ռուսերեն ասած բանալնի բան ես ասում։ Բայց երբ որ մենք այսօր սկսենք այս խոսքը ուսումնասիրել, ես խորապես հասկացա, թե Տերը ինչի համար այս խոսքը դրեց իմ սրտի մեջ։ Եթե ձեզնից անգամ մեկին սա պետք լինի, նպատակը կատարված է։ Բայց համոզված եմ, որ այստեղ կան մարդիկ, ովքեր այսօր այս հարցի պատասխանը իրանց կյանքի համար հայտնություն կստանան։ Եվ այսպես խոսքը գնում է նրա մասին, որ եթե Աստված իր տեղում չէ քո կյանքում, ու դա բարի բուն իմաստով, ուրեմն դու ունես 100% այդ իրավիճակի պատասխանը, որ ինչն է պատճառը, որ քո մոտ անընդհատ այդ մուկ անհաջողությունների գիծը կրկնվում է։ Չորնայ պալասա, սերայ պալասա։ Ամեն բան կարծես, թե քո աչքին հասկանալի է։ Նայում ես, ասում ես, դե ես պաշտամունքի եմ գնում, ես հավատացյալ եմ, Աստծո խոսք եմ կարդում, բայց խոսքը չի վերաբերվում միայն նրան, որ դու քեզ անվանես հավատացյալ։ Խոսքը գնում է նրա մասին, որ դու իրականում իրան իր տեղում պահես։ Աստված երբեք երկրորդ տեղին չի հավակնում։ Նա կամ առաջի տեղում է, կամ թագավորական գահին է, կամ ընդհանրապես չի ուզում լինի մասնակից որևէ բանի, որտեղ ինքը երբեք երկրորդական դիրքում չի կարող լինել։ Հիմա ակամայից երբեմն մենք թույլ ենք տալիս որոշ իրավիճակներում, որ իրան երկրորդ պլան մղենք։ Ստացվում են այդ ձև պահեր, բայց կա իրականությունը, որ դու թագավորն ես իմ կյանքի Տեր։ Ես ուզում եմ, որ դու թագավորես։ Գիտեք, երբ որ ասում են մի բան համակարգ կա փչացած, գլխից է փչացած լինում։ Եթե չկա ղեկավար, ուրեմն չի լինի աշխատող համակարգ։ Եթե քո կյանքը նման է մի համակարգի, որի մեջ դու ուզում ես, որ ամեն բան աշխատի, ուրեմն ղեկավարին պետք է իր տեղում պահես։ Կամ ինքն իր տեղում է, կամ տեղից տեղում չի։ Դու չես կարող Հիսուսին հրավիրես ու տանդ մի անկյունում իրան տեղավորես։ Ինքը կամ տան Տերն է, կամ այդ տանը գործ չունի։ Իմ մոտ Սերգեյի տանը էլ բացի իրանից մարդ չկա։ Այսինքն որ գա հարց իրան անվիրված ամբողջ կյանքը։ Այո, իրավիճակներ կան, որտեղ որ մենք անընդհատ շտկումների ենք բերում մեզ, բերում ենք բալանսի, ամեն բան նորից մի հատ վերանայում ենք, բայց ինքը պետք է թագավորը լինի կյանքի։ Ինքնա կյանքի իմաստը, ինքնա կյանքի ամբողջ բովանդակությունը և կյանքի վաղճանը, և հավիտենության սկիզբը և ընթացքը։ Գիտեք, սա ուղղակի ուզում էի իմ սրտից սենց մի հատ կարելի է ասել անհանգստություն կիսվել ձեզ հետ։ Խոսքը չի վերաբերվում մենակ ձեզ, բոլորիս։ Երբ որ ես հարցը բարձրացնում եմ, նաև առաջինը ասում եմ դա ինձ։ Հիսուսը լինի իմ կյանքի գահին, Հիսուսը լինի ղեկավարը կյանքի համակարգի ամեն իրավիճակների մեջ։ Ինքն է տիրապետում ամեն ինչ է իմ կյանքում, ինքը իրավունք ունի ամեն ինչի, և անձի, և ռեսուրսների, այսինքն ինքն է աղբյուրը ամեն ինչի, և հանուն իրան է ամեն ինչ։ Որպեսի չլինի, թե ես ուղղակի գաղափարային եմ խոսում, եկեք պրակտիկ մի քանի մտքեր այսօր միասին նայենք։ Հետո գիտեք ինչ կուզեմ ասեմ։
Սովորաբար սիրում եմ հայտարարեմ այս սկզբունքը, որ իր ներկայության մեջ կա ամեն խնդրի լուծում։ Ու եթե դու հավաքույթի ընթացքում այս ծառայության ժամանակ զգաս, ինչ որ մի բան է կատարվում քո մարմնի հետ, բժշկության ոլորտում, ոչ զարմացի, ոչ սենց անհանգստացի, այլ ընդունի, որովհետև Տերը շատ հնարավոր է հիմա ինչ որ մեկը այ հենց այս պահից ստանա ողնաշարի պրոբլեմների բժշկություն։ Դուք կարող է հենց այս պահին զգաք, որ ցավը ձեր ողնաշարի այդ գրիժայի կորավ, կամ կտեսնեք ինչպես տակացավ այդ թիկունքային հատվածը ձեր ողնաշարի, որովհետև Տերը բժշկության զորություն է տալիս։ Եվ գիտեք ինչն է շատ կարևոր, որ դա յուրահատուկ օրերի բան չի, դա հավատքի բան է։ Ու ես ուղղակի հենց օթում բաներ չեմ ասում, ես հավատում եմ նրա ներկայության մեջ կատարվող ամեն ինչին, որտեղ ինչ սպասում ունես դու այսօր այստեղ, այդ սպասումը Տերն է լրացնելու։ Պատգամը, որ իմ սրտի մեջ դրված է, մի քիչ անսովոր էր, որ ես ուղղակի հնչող ձայնով լսեցի իմ մեջ տիրոջից, այն կոչվում է զիջիր։ Ռուսերեն հնչեց, բայց դե ես կարող եմ թարգմանել, մտածում էի, թե Տերը ինչ ունի այս լսարանի համար իմ սրտի մեջ դնելու։ Սովորաբար գիտեք, ես չեմ սիրում նույն խոսքը տարբեր տեղեր կիսվեմ, եթե Տերը չի ասում, այդ նույն խոսքը կիսվի։ Դրա համար ասում էի, Տեր, ինչն է, ասեց, ուղղակի մի բառ ասեց, զիջիր։ Ու ես ժամեր շարունակ մտածում էի, դու ինչ ես ուզում դրանով ասած լինես։ Եվ Տերը մի հետաքրքիր մի օրինակ բերեց, որպեսի պարզաբանի ինչ է նշանակում զիջիր։ Հիշում եք ավետարանի մեջ այն պատմությունը, երբ որ Հիսուսը բազմության ճնշումից ստիպված գտնվում էր Գալիլեական ծովի ափին։ Գիտեք Գալիլեական ծովը, ինքը իրականում ծով չի, իրականում ինքը լիճ է, բայց իրանք ծով են անվանում, ոնց որ մերոնք սևանցիները ասում են, ծով գնամ գամ, Սևան ծով։ Մի խոսքով Գալիլեական լճի մոտ Հիսուսը սովորաբար քարոզում էր, ինքը սիրում էր, դա գտնվում էր Կափարնաում քաղաքի մոտակայքում, և Հիսուսը շատ արդեն ճանաչված էր ապրելով Կափարնաում քաղաքում, ունենալով այնտեղ տուն, փոքրիկ տուն։ Մի օր եկեղեցիներից մեկում ասեցի, եթե ուզում եք իմանաք, ում տան տանիքը քանդեցին այն 4 հոգին, որ հիվանդին իջացին, բոլորս էս մտածեցին, ասի, Հիսուսի տանիքն են քանդել, մենակ Հիսուսը կարար համբերեր, այն մնացածները այդ մարդկանց գլուխը կջարդեին իրանց տանիքը քանդելու համար։ Բայց դա ուղղակի ենթադրություն չեմ ասում, փաստացի այդպես է։ Հիսուսը այնտեղ սկսեց, Կափարնայում սկսեց ամբողջ Գալիլեական այդ տարածքի համար, Գալիլեայի համար իր ծառայությունը շատ ուժգին ձևով։ Եվ ծովի ափին գտնվելով, այն ժամանակն էր, երբ որ ինքը սկսել էր շփվել արդեն, սենց ասած, այն մարդկանց համար առաքյալների հետ, արդեն սկսել էր շփվել այդ առաքյալների հետ, որոնց հետո կանչեց լինել առաքյալ, նրանք ծանոթություն ունեցել են։ Նա լավ գիտեր ում հետ գործ ունի, ուղղակի երկար ժամանակ աղոթեց, վերջապես մի օր եկավ են հասկաց մտքին, որ Տերը հստակեցրեց, թե ովքեր պետք է լինեն նրանք, բայց հիմա առադառնամ այդ 12-ից մի քանիսին։ Ղուկասի 5-րդ գլխի մեջ գրված է, մի անգամ, երբ որ ժողովուրդը նրան ճնշում էր, իսկ ինքը կիսվում էր խոսք Աստծո, ինքը գտնվում էր Գենեսարետի ծովի ափին, մտնելով նավակներից մեկը, որը Սիմոն Պետրոսինն էր, ասեց, մի փոքրիկ ափից լողա դեպի լիճը և այնտեղից քարոզում էր մարդկանց։ Երբ որ սովորեցնելը վերջացրեց, այդ ամբոխին սովորեցնելը վերջացրեց, ես թարգմանելով եմ ընթերցում, դրա համար չզարմանաք, որ ձեր Աստվածաշնչի բառերը նույնը չեն այս պահին հայկական թարգմանության։ Ասեց Սիմոնին, գնա խորքը և քո ուրկանը նետիր։ Տեսեք, հետաքրքիր բան եմ ուզում այս պատմությունից հասկանանք։ Սիմոնը նրան ասեց, ուսուցիչ, մենք ամբողջ գիշեր չարչարվեցինք, բայց ոչ մի բան չբռնեցինք։ Բայց լավ, դե որ քանի որ դու ես ասում, որ դու ես ասում, հարգելով քեզ, կանեմ ինչ որ ասում ես։ Այդ պահին, երբ նա արեց,
Zgan aincam bazmutyun brnetsin, vor irants urkana patrvum er. Նրանք նշան տվեցին ընկերներին, հավանաբար Հովանեսին, Անդրեասին, այն մյուս նավակի տղաներին, եւ նրանք եկան նրանց օգնելու, եւ երկու նավակները այնքան լցրեցին այդ ձկով, որ նավակները խորտակվում էին. Իրանց համար դա չտեսնված ձկնորսության փորձառություն էր. Եվ դա տեսնելով Պետրոսը ընկավ Հիսուսի ոտքերի մոտ ասեց. Դուրս արի ինձ մոտից, իմ նավակից, ըստ ռուսերենի գրված է «Վիդի ատ մինյա», որովհետև ես մեղավոր մարդ եմ, շատ խորը գիտակցություն եկավ, թե ով է իր առաջ. Նա վախից էր դա ամենը ասում, տեսնելով այն ձկների, որսած ձկների բազմությունը, քանակը, եւ նույնպես Հովանեսը եւ Անդրեա, Հակոբոսը, Զեբեդեոսի որդիները, որոնք Սիմոնի հետ էին. Հիսուսը ասեց Սիմոնին, չվախենաս, այսուհետ մարդկանց որսորդ ես լինելու։ Եվ այդ ձկները հանեցին, նավակները թողեցին եւ հետեւեցին Հիսուսին։ Այս պատմության մեջ հետաքրքիր մտքեր կա, որ առաջ չեմ նկատել։ Նավակները արդեն գիշերվա որսից վերադարձել էին եւ դա այն ժամանակն էր, երբ ուրկանները լվանում էին, ամեն բան գնում էր նրան, որ տղաները կգնան հանգստի։ Հիսուսը տեսնելով այդ նավակը, որը Սիմոն Պետրոսինն էր, մտածեց օգտվի այդ նավակից, իսկ Սիմոնի կյանքը դեռ Հիսուսինը չէր, դեռ ինքն իրան չէր նվիրել։ Այստեղ մի հարց կար, եւ ես դա անվանում եմ այս զիջելը։ Հանուն ինչի եւ ինչի համար։ Հիսուսը մտավ այդ նավակը, Սիմոնին հրահանգ տվեց, որ մի քիչ անցնի այն կողմ եւ ուղակի նստած սովորեցնում էր։ Սիմոնը իրան պատկանող նավակը տրամադրեց Հիսուսին։ Այդ պահին կարծես գործախափան եղավ։ Դուք գիտեք չէ ինչ նկատի ունեմ, որ նրանք պատրաստվում էին ամեն բան վերջացնեն եւ գնան։ Բայց ինքը զիջում է Հիսուսին, որովհետև Հիսուսը ուզում է սովորեցնել նավակից։ Կարող էր այդ պահին ասել, գիտես, արդեն այսօր վերջ, ես արդեն զբաղվածությանս այն հոգնած վիճակիս էլ չեմ ուզում, ավելորդ ժամանակ չծախսեմ, թողնեմ գնամ տուն կամ վերջապես կլսեմ քո խոսքը կհեռանամ։ Նախ նա հասկանում էր ով է իրան այդ հարցը տալիս։ Այդքանով հանդերձ տեսնում ենք, որ Հիսուսին ինքը տրամադրում է նավակը, հետո մի կարծիք կա։ Երբ որ Հիսուսը վերջացրեց, գիտեք, միշտ Տերը ունի հատուցումը, օրհնության հատուցումը։ Տերը միշտ հատուցում է նրան, ով իրան զիջում է։ Երբ որ ինքը գալիս է որևէ մեկիս կյանքի մեջ, ինչ որ մի բանի վրա մատը դնում, սպասում է, դու կզիջես հոժարաբար։ Թե կասես, չէ, հոպ, դա իմնա, Տեր ջան, դեր դրան քեզ իրավունքներ չեմ տվել։ Սա ես չեմ խոսում, գիտեք, գաղափարային երևակայության, ես խոսում եմ պրակտիկ բաների մասին։ Մեր կյանքի մեջ կան ռեսուրսներ, որոնք Աստված պահի տակ ինչ որ կերպով մատնանշում է։ Պատրաստ ես դու դա նրան զիջել, թե չէ։ Կարծում եք Պետրոսը սպասում ուներ Հիսուսից։ Հիսուսը հաստատ ես չեմ կարող ասել, բայց իմ մտքով պատկերացնում եմ, որ Պետրոսը սպասում չուներ առնել ինչ որ մի բան Հիսուսից։ Դա իրանց մշակույթի մեջ սկի չկար, եթե այդ ձևով բացատրենք։ Նավակի ուսուցումը վերջացնելուց հետո սպասվում էր, որ կասի, շատ լավ, վերջացավ, հիմա գնացինք տներով։ Հիսուսն ասում է, հիմա գնա։ Այդքան գիշերը չարչարված մարդը, հոգնած մարդը, գիտեք չէ ինչ անշանակում թիավարել, ով նավակ թիավարել, հատկապես տղամարդիկ, դե ուժեղ կանայք էլ կան, համոզված եմ, այդ փորձառությունը կարող է ունեցել եք։ Ամեն դեպքում, ով նավակ քշել է, գիտի ինչ անշանակում թիավարել, ու ձկնորսական նավակը փոքրիկ նավակիկ չի, բավականին մեծ նավակ է։ Դա այն փոքրիկ լճերի լոտկեքից չի, որ 4 հոգի նստեցին, վերջացավ։ Դա նշանակում էր, որ ամբողջ թիմը պետք է նորից վերադառնա։ Դա նշանակում էր, որ իրանք պետք է ջանք դնեն և գնան խորը։ Այսինքն գիշերվա փորձառությունը նորից պետք է շարունակեն, հանուն ինչի, որ Հիսուսն ասում է գնա խորը,
ասեց ամբողջ գիշեր չարչարվել ենք, բացի դա էլ արդեն լվացել ենք մեր ուրկանները։ Հասկանում եք ինչին եմ տանում։ Երբ որ դու զիջում ես իրան, դա ցույց է տալիս առաջի հերթին քո սրտի խոնարհությունը, հանձնել է իրան։ Երբ որ դու զիջում ես, դա Աստծուն հնարավորություն է տալիս իրան դրսևորի։ Երբ որ դու իրան զիջում ես, երբ որ դու փորձում ես անես այն կերպ, ինչպես որ ինքն է ուզում, դրա հետևանքում օրհնություն կա։ Կարծես թե լավ, Պետրոսը կարող էր մտածել, ուրկանը գցեմ, մի քանի հատիկ ձուկ բռնենք, մխիթարված կլինեմ։ Գիտեք, ուրկանով ձուկ բռնել դա կարթով ձուկ բռնել չի, մի քանի հատիկի մասին չի խոսքը։ Ուրկանը ավելի շատ ձուկ բռնելու նախ բան ունի, ակնկալություն ունի։ Բայց Պետրոսի ակնկալությունը չերել պատկերացրել, թե ինչքան մեծ օրհնություն է սպասում իրան, որ դա ինքան իրան կտպավորի, որ ինքը կասի, ես մեղավոր մարդ եմ Տեր, որտև դա կարար մենակ հրաշք կլիներ։ Գենեսարեթի ծովը շատ հետաքրքիր բան ունի, տեսակ է, մեր Սևանի նման է, լավ կհասկանանք մենք հայերս։ Այն երբ որ սկսում է ալեկոծվել, այն ծովի պես ալեկոծվում է։ Օրեր կան, որ լավ բռնվում է ձուկը, օրեր կան, որ կարելի ասել դատարկ գնում գալիս են, խորության, եղանակի, տաքության, սառնության, այդ օրը ոչինչ չեն խոստանում, որ իրանք նորից որս կունենան։ Ամեն դեպքում ձկնորսական մտածելակերպով։ Բայց երբ որ ինքն անում է այն, ինչ Հիսուսը ասեց, այստեղ ինքը զիջում է իր փորձառությունը, հասկանում եք ինչ եմ ուզում ասեմ, ինքը զիջում է, որովհետև ասում է, դե որ դա դու ես ասում, կարող է դա տրամաբանական չի, օրը արդեն համապատասխան չի, այդ օրվա եղանակը չի համապատասխանում, այդ օրվա սառնությունը չի համապատասխանում, բազմաթիվ պատճառներ կարող են մեր գլխի մեջ հայտնվել այն պահին, երբ որ Տերը մի բան ասում է, որ անենք, ու դրանք կարող են բոլորը հակազդել նրա ասածին։ Դա այն մտքի ձայներն են, որ քեզ ասում են, արժե թե չարժե։ Բայց ժամանակնա թե ժամանակը չի։ Լորվա մի քիչ խառնվածքով հայերենա իմը, երկ հոխլորեց ու ձայնով։ Հասկանում եք խնդիրը ինչնա, որ այստեղ զիջելու հարց կա, վստահելու հարց կա։ Ասեց, արեց և վերջում ինչ ենք տեսնում, այնքան ձուկը շատ էր, որ իրենց ուրկանը ի վիճակի չէր այդքանը տանի։ Նշան տվեցին, որ մեկ այլ նավակ գամիանա իրանց։ Աստծո օրհնությունը այդ ձևա, մենակ մի պատար չի։ Աստծո օրհնությունը, երբ որ գալիս է այնքան առատ, որ ուրիշներին էլ է օրհնություն դառնում։ Բայց դրա հիմքում ինչն անցած, իրան զիջելը։ Երբ որ դու քո դիրքը զիջում ես իրան, երբ որ դու քո մտածածից ավելի բարձր համարում ես այն, ինչն ինքն է ասում։ Լինում են պահեր, երբ որ Աստծուն կամքը ինչ-որ մի հարցում բացվում է քեզ, բայց դա քեզ ձեռք չի տալի։ Լինում են, չէ։ Ես չեմ խոսում նյութական բարիքների մասին, ես խոսում եմ սրտի դիրքի մասին։ Լինում են պահեր, երբ որ Տերն ասում է մի բան անես, բայց դա հեչ քո սրտով չի, ինչ-որ մի ոչ քո սրտի մարդու հետ ակապված, ինչ-որ իրավիճակի հետ ակապված, այո, ինչ-որտեղ կարա քո ռեսուրսին առնչվի, բայց չէ, որ ես դա պատրաստել էի ինձ համար օգտագործեմ։ Մեկ էլ Տերը կարող է քեզ ասել, օրինակ եմ ասում, քո այն բնակարանը, որ վարձակալությամբ տարիներ տալիս ես, նաև եկեղեցու հյուրերին օրհնություն դարձրու։ Վայ Տեր, բայց չէ, որ իմ եկամտից ահագին բան կպակասի, չէ, որ ընդեղից օրավարձ կպակասի։ Սենց ուղակի ենց աներևակայելի բան եմ ասում, էլի հաստատ չեմ ասում, որ ձեր մեջ կա տենց մարդ։ Նա ուչնի ֆանտաստիկայից են բաներ ասում։ Տերը մի բանի է կպնում, որ դա քո ռեսուրսն է, դա քո ունեցած ռեսուրսն է։ Ու գիտեք, հետաքրքիրա, որ շատ ժամանակ մենք անմիջապես մտածում ենք հետի սանցի սատանասա, տիրոջից չէր կարաեղներ։ Երբ որ ինքը շեշտադրում է ինչ-որ մի բան, որ քո սեփական
ազդեցության, իշխանության, իրավունքի տակ է։ Ու ասում է, ես ուզում եմ դա օգտագործեմ։ Անգամ լինի քո մեքենան, լինի քո հողակտորը, չգիտեմ, ինչ որ աշխատանքի, պրոֆեսիայի տեսակը, ամեն մեկը ձեր կյանքը շատ ավելի լավ գիտեք, թե որնա ձեր համար ակտուալ, բայց երբ որ Տերն ասում է, ես դա ուզում եմ օգտագործեմ, դու ինչ արձագանք ես տալիս դրան։ Այսա վերաբերվում էր այն մտքին, որ ամենասկզբում ասում էի, արդյոք ինքն առաջի տեղում է, ինքը որոշողն է, թե ինքը որոշումներդ օրհնողն է։ Ինչ դիրքով ենք մենք գալիս Աստծո ներկայության մեջ, մենք գալիս ենք այն ակնկալիքով, որ Տեր ասա ինչ անեմ, թե գալիս ենք ասենք, Տեր, այս ամենը անում եմ օրհնի։ Տարբերություն կա, թե չկա դրա մեջ։ Կարող ենք գալ Տիրոջ ներկայության մեջ ասել, Տեր ջան, օրհնի ես հարցը, օրհնի են հարցը, կարող ենք։ Բայց երբ որ մենք, իսկ դուք հարց եք տալիս, Տեր, ինչ ես դու ուզում, որ ես անեմ քեզ համար։ Կարող է իր ուզածը քո ավել ժամանակն է ծառայության մեջ, բայց դու դա քո հանգստից պետք է կտրես։ Պրիմիտիվ բան եմ ասում։ Կարող է դու դա քո ազատ օրվանից պետք է քեզ զրկես։ Դու պատրաստ ես դա իրան վստահես։ Դու պատրաստ ես զիջես դա հանուն նրան, որ նա ինքն է ասում քեզ։ Շատ բաներ կա, որ մենք գիտեք, Աստծո խոսքով արդեն փոխված մարդիկ, բաներ կա ավտոմատ անում ենք, էլ կարիք էլ չկա, որ ինքը դրա մասով երկար մեզ խոսի, որտեվ դա արդեն մեր բնության մեջ, մեր էության մեջ դրել է, դա քո բնական արձագանքն է, դու չես մտածում դրա մասով, դու գիտես, որ դա Աստծո կամքն է ու քեզ պետք չէ բացատրեն, պետք կարիք չկա, որ քեզ դա ներկայացնեն, բայց բաներ են լինում կյանքում, որոնց որ ինքը կարող է շեշտադրի, ու ասի, ես այսա եմ ուզում, բայց դա քեզ համար միշտ արժեք է ունենալու, դա քո ինչն է, դա քո մասնակցությունն է ենթադրում, դա քո ժամանակն է ենթադրում, դա քո ուժն է ենթադրում, դա քո տաղանդն է ենթադրում, պատրաստ ես արդյոք դա Հիսուսի համար անես, թե չէ։ Կարող է ինքը քեզնից հարցնում է քո երաշտական գործիքը, որը քո համար մի փոքրիկ կուրքիկ է տանը կախված, դու մտածում ես, որ սա չէ, սրան չի կարելի ձեռք տալ, դա անգամ ես չեմ նվագում այդ գործիքով, էլի նաուչնի ֆանտաստիկայից բաներ եմ ասում։ Կարող է Տերը կպնի մի բանի, որը որ քեզ շատ արժեքավոր ու թանկ է։ Ու գիտեք, դա հենց էկզամենն է։ Գիտեք, որտեղից էր Պետրոսի բնավորությունը երևում։ Ինձ թվում է Պետրոսը տեստերով անցավ։ Հարց ես տալի, ասում ես, Տեր, Պետրոսից լավ մարդ չգտար, ինչի պակաս էին իսրայելացիները կրթված, Փարիսեցիների մեջից մարդ չէիր կարա գտնեք, կարծում եք, որ ինքը չէր կարա Փարիսեցու միտքը վերածնունդի բերեր, կարծում եք, որ չէր կարա, ինքը կարար, ինքը կարող էր ցանկացած մարդու հասցներ խոսքը այն ձև, որ այդ մարդը իր սիրտը լրիվ հանձներ, նախ բայց հետաքրքիր է վսյոթքի իր ճաշակը, Պետրոսին ընտրում է, որովհետև տեսավ այն որակը, որ մեջը կա, Պետրոսը գիտեք ինչ էր, ուժեղ տղամարդկային բնավորությունով մուժիկ էր, բայց շատ խոնար ու իրան զիջող սիրտ ուներ։ Եթե մտածում եք Պետրոսին ինչի ընտրեց, իմ կարծիքով, սա սուբյեկտիվ կարծիք է, ընտրեց սրտի պատճառով, որ զիջող է։ Պետրոսը զիջող բնավորություն ուներ, համառ էր մարդկանց մեջ, անգամ Հիսուսին հիշում եք ինչքան համառ ասում էր, քեզ բոլորը ուրանան, ես չեմ ուրանա, այնքան համառ բնավորության մարդ էր, որ ինքը իր մեջ իր ամասով շատ վստահ էր, բայց այս մի հատ բայց կա, բայց փափուկ սիրտ ուներ Աստծո ձեռքի մեջ, ու սա հետաքրքիր բաներ են, որ մենք տեսնում ենք, գիտեք, որակները բացահայտվում են տեստերի ժամանակ, ապրանք կա տեստ ես անում, տեսնում ես որակով է թե չէ, եթե մի անգամից փչանում, ասում ես, չէ, սա պիտանի չէ, սա չինական պադվալային արտադրանք է, եթե իսպիտանի այս անում, ես արդեն ամեն ինչն է Չինաստանից, դրա համար կա տարբերակ, կամ պադվալային է, կամ արտադրամասից է, ասենք մեծ գործարանային է, հիմա արտադրվածը որակով է թե չէ, տեստն է բացահայտում,
ինքն էլ մեզ որոշակի տեստերով անցակացնում։ Մենք իր արտադրանքն ենք։ Նա է մեզ ստեղծել։ Հիմա մենք որակապես կլինենք համապատասխան իր պահանջներին, թե չէ, մեզ տրված հնարավորությունն է։ Արդյոք դուք, ոնց ասեմ, ավելի շուտ կասեմ, չկա մեկը, որ էգզամեն չի անցնում։ Բոլորդ գիտեք կյանքի քննությունները, ու ինչպես մենք սովորել ենք, ես էլ Անահիտն էլ դա իրոք սովորել ենք ու շատ ենք լսել դա, երբ որ միսիոներական դաշտում ենք ծառայել, որ կան էգզամեններ, մինչև չհանձնես, առաջ չես անցնի։ Էգզամեններ, այսինքն տեստեր, չէ, քննություններ կա, որ մինչև չհանձնես, առաջ չես անցնի։ Կամ պետք է նորից վերաքննություններ հանձնես։ Իսկ հիմա ուզում եմ այս բառով մի քիչ հիշացնեմ սկզբում ասածը, այն որ ասում եք, ինչի է անընդհատ կրկնվում ես ցիկլը, որովհետև այդ էգզամենը չես անցնում, դրա պատճառով անընդհատ քո մոտ կրկնվում է մեկը մյուսի հետևից նույն բանը, մինչև որ դու այդ քննությունը գերազանց հանձնես, ու լավա որ Աստված ծույլիկներին առաջ չի տանում, որովհետև թագավորության մեջ ծույլիկները պրոբլեմներ են ստեղծում։ Հասկանաք, ինչ եմ ուզում ասեմ։ Ուզում եք մեծ բաների հասնեք, հատկապես երիտասարդները, որ սենց կյանքի են ամենավար շրջանն է, ուզում են ամեն ինչ, մաքսիմալիստ են։ Ուզում եք, ուրեմն քննությունները մեկը մյուսի հետևից պետք է գերազանց հանձնեք։ Աստծո մոտ 4 չկա։ Հմիկվա համակարգը ուրիշի է, հմիկ 10-ացիներ են մենակ։ Եթե ասենք հիմիկ 5, հիմիկվա ուսանողները, աշակերտները ասեն, ծույլիկի բան ես ասում։ Եթե Աստծո մոտ 10-ից 10-ը չես հանձնում, առաջ չես անցնի, 8-ից 9-ը չի անցնում, 7-ը նորմալ չի։ Գիտեք ինչի, որովհետև դա կրթությունը լա, ինչ-որ բաներով դա գիտելիքների հարց է, բայց Աստված կյանքի հետ գործ ունի։ Աստված մեր կյանքերի հետ գործ ունի, Աստված մեր շուրջը գտնվող մարդկանց կյանքի հետ գործ ունի։ Դրա պատճառով կա բաներ, որ միևնույն է, անցնում ես, անցնում, իմ կյանքում դա եղել է։ Ես այդ հարցը տվել եմ տիրոջը, ասել եմ, ինչի է նույն պրոբլեմը բազմաթիվ անգամներ, մենակ տարբեր դեմքերով, տարբեր իրավիճակներում, տարբեր մարդկանց հետ, նույն բանը կրկնվում է, բայց բնույթը նույնն է, ուղղակի կադրերն են ուրիշ, որովհետև էգզամենը չես հանձնել։ Հատկապես ես շատ սենց, գիտեք ինչ տիպի վարորդ եմ, արդար վարորդություն եմ սիրում, օրինակ սրա մեջ, ես զիջել բառու մեջ, այնքան բան կա ինձ համար սովորելու, մեկ-մեկ որ տեսնում եմ այնտեղ տաղանդավոր ջիգիտներին մեր բանի ճանապարհների, Անահիտը ասում է, Սերգեյ հանգիստ, առաջ շատ էի զայրանում, երբ որ տեսնում էի, որ վարորդները աննորմալ բաներ են անում, ահավոր էի զայրանում, ասենք սիրտս լցվում էր դրանից, որ գիտես ռուլի վրա քիչ ես մնում, սիրտը տրաքի, որտեվ դու ամեն ինչ ճիշտ ես անում, բայց քո առաջ է, քո կողքեր են ձև բաներ են անում, որ դու պրոստա ասում ես, ես քրիստոնյա եմ, իմ ավտոն գիտեն, հավատացյալի ավտոյա, իմ մասին գիտեն։ Եվ հարցը առաջանում, արդյոք ինչի է այդքան կրկնվում, որովհետև Սատանան քո թույլ տեղը լավ գիտի, թե որտեղից պետքա տեստերը նորից շարժի, անընդհատ այդ տեստերը քեզ մոտեցնում է, հենց հանձնում ես այդ բարկության տեստը, խաղաղություն ես ձեռք բերում, մեկ էլ այս պրոբլեմները ուրիշի ավտոների հետ պրծավ, կարծես թե ճանապարհին քիչ են այդ ձև ջիգիտները, ես համեստ եմ ասում էլի, այնպես որ բաներ կա, որ Տերը նայում է մեր ունակությանը, ինչ ձև ենք մենք արձագանքում։ Ես մի հետաքրքիր բան եմ ուզում հիշեմ, էլի Սուրբ գրքից, բայց հետաքրքիրը նա է, որ սա ուրիշ մարդու կյանքի մասին է, թե ով է մեր կյանքի գահին նստած։ Մի երիտասարդ մոտենում է Հիսուսին, եթե կհիշեք, էլի Ղուկասն է դրա մասին պատում, 19 գլխի մեջ, մոտենում է բավականին կրոնական հոգևոր արժեքների մարդ, կրոնական և հոգևոր արժեքների մարդ,
շատ հարուստ ընտանիքից ըստ երևույթի մեծ ժառանգությունը ստացած եւ ասում է ինչ անեմ որ հավիտենական կյանք ժառանգեմ հիշում եք այս երիտասարդին սա տխուր պատմություն է սա ավետարանի ուրախ պատմություններից չի Հիսուսը անմիջապես անդրադառնում է պատվիրաններին ու եթե նկատած կլինեք ասում եմ մի գողացի մի սպանի ասում եմ քո ծնողին պատվի ասում եմ քո դրացին սիրի հիշում եք պատվիրանները որոնք շատ կարևոր են իմիջայլոց Հիսուսը պատվիրանների համակարգը արդեն իր ձևով է ներկայացնում որովհետև 10 պատվիրանի մեջ դրացի սիրելու մասին չի նշված այդ ձև սիրիր քո ընկերոջ ինչպես քո անձը Բայց նկատել եք, որ այս թվարկած պատվիրանների մեջ Հիսուսը մի բան կա, որ չի ասում։ Չգիտեմ, ինչքանով եք դուք սրան ուշադրություն դարձրել։ Բայց եթե որ Հիսուսն ասում է իրան պատասխանը, ասում է, «Այս բաները պահի», նա ասում է, «Ես մանկուցս դա պահել եմ»։ Կպատկերացնեք այդ ձև կատարյալ մեր մեջ։ Այս մարդը կատարյալ էր այդ տեսակետից։ Կան չէ՞ մեր մեջ այդ ձևն էս կատարյալներ։ Ապա ձերբարձացնող չկա։ Գիտեք զարմանալին ինչն է։ Զարմանալին նաև որ Հիսուսը չի խոսում առաջի պատվիրանի մասին։ Իրան ասում է մի բան, ասում է գնա ամբողջ ունեցվածքդ վաճառի։ Նկատել եք որ ասում է գնա ունեցվածքդ վաճառի։ Չի ասում ամբողջ։ Ես թարգմանություններ եմ ուսումնասիրել, ոչ միտեղ գրված չի գնա ամբողջ ունեցվածքդ վաճառի։ Նաև ոչ միտեղ գրված չի որ ամբողջը բաժանի գրվածա բաժանի հիմա ինքը ազատ իրավունք հա տալի մարդուն բայց ուզում է տեսնի մարդը դրան ունակա զիջի այդքան այդ աստիճան անեմ Տեր դու էդ ես ինձանից ուզում արդյոք դու դա ես ուզում ինձնից հետաքրքիր է որ այդ երիտասարդը շատ մեծ ունեցվածք ունեցող մենք չգիտենք իր անունը պատմությունը մեզ չի ցույց տալիս թե ով է եղել Բայց ասում է տրտում գնաց։ Այդ պահին տրտում շրջվեց ու գնաց։ Եվ մենք տեսնում ենք, որ առաջի պատվիրանը կատարված չէր։ Նա ով պետք է լիներ կյանքի գահում որոշողը։ Բացահայտ երևաց, որ իր կյանքի գահին նստած է իր ունեցած հարստությունը։ Հիմա խոսքը չէր գնում նրա մասին, որ Տեր ասում էր լրիվ զրկվի ամեն ինչից։ Հիսուսը այնտեղ առաջի պատվիրանը շեշտում է վերջում. Արի ու ինձ հետևի, որ ես լինեմ քո առաջնորդը, առաջինը, ով որ կլինի քո կյանքի գահին նստած, ով կլինի քո կյանքի ղեկավարը։ Երբ որ Տերը կպնում է ռեսուրսներին, գիտեք ինչի է կպնում, որտեվ եթե ինքը Տերն է, ուրեմն ուզմա տիրապետի։ Հասկանում եք ինչ եմ ասում։ Անահիտը այսօր գանձանակի մասին խոսեց։ Գիտեք, որ սիրտը ու գանձանակը իրար մոտ են։ Երկու տարբեր կաբինետներ են իրար կպած տարբեր դռներով։ Մեկից մտնում ես մյուսնի մեջ ես մտնում, մեկից անցնում ես մյուսին ես մտնում։ Իրար հետ կապված են։ Ինչի՞, որովհետև կյանքը դա այն է, ինչով դու շրջապատված ես քո կյանքը, եւ այն է, ինչին տիրապետում ես, ինչի մեջ ապրում ես։ Եվ եթե ինքը Տերն է ու տիրակալն է, ուրեմն ուզում է լինի առաջինը տեղում եւ ռեսուրսները տիրապետող։ Ինձ համար օրինակ եղել են, գիտեք, դժվար պահեր, որ Տերը ասել է, ես ուզում եմ, որ դու այսքան գումար զոհաբերես։ Տակ ջուրը գլխիդ մեկ-մեկ որ լցվում է, շատ վատ է ստանում։ Ասենք օրինակ դա քո ձեռքի ամբողջ գումարն է լինում բայց միշտ հիշեք ասում եմ ձեզ Աստծո առաջ սա նրա համար չի որ վկայություն բան եմ զոհաբերության խոսքը շարունակում եմ ասում եմ երբ որ Տերը ասելա մի բան անեմ հաջորդ քայլի վրա այն ձև օրհնություն ա սпасել որ ես չեմ կարող ձեզ ուղակի ասենց ասեմ ներկայացնեմ թե իմ հիացմունքը Աստված ավելին ունի, քան մենք պատկերացնում ենք, երբ որ ինքը տիրապետում է մեր ունեցած ռեսուրսներին, մեզ է տիրապետում։ Որովհետև մենք ասում ենք, Տեր ջան, ես քոնն եմ, բայց գրպանինս քոնը չի, տանին դրածը քոնը չի, հացս չեմ կիսվի, մեքենաս քոնը չի, Տեր հողից չկպնես, նավակից չկպնես, Տեր Հիսուս աշխատանքից չկպնես։ Մարդ կա, որ ծառայության պատճառով աշխատանք հա թողել դուրս եկել,
ստիպված լինելով, որտեղ հասկանում է, որ ծառայությունը ավելի լուրջ բան է, բայց կորցնում է լավ աշխատանք, որտեղ չի կարողանում համատեղի։ Եվ գիտեք Աստված ինչ անում։ Բերում է այնձև աշխատանք, որ ինքը այդ աշխատանքով 10% ժամանակ է ծախսում, ավելին է ստանում, բայց 90% ծառայում է Տիրոջը։ Դուք հավատում եք տենց բաներին։ Ես էլ եմ հավատում տենց բաներին։ Խնդիրը նաեա, որ մենք որոշում կայացնենք, Տեր, ես քոնն եմ այն ամեն, ինչով ինչ ես ունեմ, իմ նավակը քոնն է, Տեր, ուզում ես ծովի մեջը գնամ, հոգնած, ջարդված, ծռված, ես կգնամ, Տեր, որովհետև դու ես ուզում, որ ես գնամ ծովի մեջ, դու ես ուզում, որ ես ավելն անեմ, Տեր, բայց այսօր չէ, որ արդեն այնքան ծառայություններ են կարել, ոնց անեմ այդ մի այցելությունն է գնամ, այնտեղ հրաշք է քեզ սպասում, որին դու սկի չես պատկերացնում, բայց դու թողնում ու գնում ես, որ ինչ որ մեկին կարող ես այդ պահին օրհնություն դառնալ։ Գիտեք, խնդիրը նա է, որ մենք ուղղակի ուրիշ ակնոցներով նայենք իրականությանը, փոխենք մեր ակնոցները, հավատքի ակնոցներ հագնենք, ոչ թե պիսիմիստի ակնոցներ, որոնք ամեն բան վատաբանությամբ են նայում, վատաբան են իրանք, իրանք վատ են տեսնում ամեն ինչ, հագեք հավատքի ակնոցները, կրեք հավատքի ակնոցները, հենց հավատքի ակնոցները, հագնում ես անմիջապես, տեսնում ես հրեշտակի թևերը, ճես թռնել գիտես, մեկը տեսնում ես ոտի տակ, ոչինչ չկա, բայց դու քայլում ես, այս նաուչնի ֆանտաստիկայից հլավ դեր չեմ ուզում էլ նորից ասեմ։ Չէ, խնդիրը նա է, որ դուք հասկանաք ինչ եմ ուզում ձեզ հետ կիսվեմ։ Տվեք այն ամենը, ինչ որ ձեր ձեռքերում է Հիսուսին, տվեք իրան, ու ինքը կսկսի դա տիրապետել և մեծ օրհնություն կգա դրա հետ ձեր կյանքի մեջ։ Ամենալդժվար բաներից մեկը մարդու համար ի՞նչն է։ Վստահելը։ Ինձ համար դա ամենադժվար բաներից մեկն է։ Հատկապես, որ պետքա վստահես աներևույթ բանի։ Մի բան է, երբ որ դու վստահում ես նրան, ինչ որ նայում ես, չէ, տեսնում ես, դու շոշափում ես դա, դու դա զգում ես, դու դա վերապրում ես, բայց հավատքը առնչվում է մի բանի, որի դու չես շոշափում, որը դու չես տեսնում, բացի դա էլ չես տեսնում նրանում, որ դու դիմում ես, բացի այն, որ նյութապես չես այդ ամենը տեսնում, նաև խոստացողին էլ չես տեսնում, միայն հավատքով ես ընդունում, աներևույթին, որին շատ մարդիկ սկի չեն էլ լսել, բայց հավատում են, չեն տեսել, բայց հավատում են, որ տեղ է գտնվում գաղտնիքը, գաղտնիքը նրա մեջ է, որ դու զիջես այդ ամեն ինչ ասես, չեմ հասկանում, ոչինչ Տեր քեզ եմ վստահում, զիջում եմ քեզ, որտեղ սա ինձ ձեռնտու էր, բայց սա ես զիջում եմ, որտեղ սա քեզ ա պետք, ես զիջում եմ իմ դիրքը, ես դա իմ կամքը ուրիշ բան կլիներ, կուզեի ուրիշպես անեմ, ուրիշ կերպով վարվեմ, Տեր, բայց չէ, որ դա դու ես ասում, ես այդպես կանեմ, դու զիջում ես ամեն ինչ, ինչ որ համարում է քեզ գլխավորը, զիջում ես ամեն հարցում, որտեղ որոշողը դու ես, գիտեք, կյանքը ինչ է սովորեցրել, ես փորձում եմ դա պահեմ, չեմ ասի, որ ամեն անգամ ստացվում է, բայց մեծ ամասամբ արդեն ստացվում է, որ հարցը, երբ որ առաջանում է, առաջինը ում գնամ, ինքը լինի, գիտեք ինչի, որովհետև զիջել եմ իմ պոզիցիան իրան, զիջել եմ, որովհետև ինքն ինձանից իմաստուն է, ինքն ինձանից ամեն ինչով բարձր է, ինքը ամեն ինչին տիրապետում է, ամեն ինչ իր համար պարզ ու բացահայտ է, անտեսանելի նրա համար չկա, ինձ համար կա, նրան վստահելը ավելի նաջորժնի է, քան ինձ, իրան վստահելը հիմա ավելի հեշտ է, քան ինձ, իմ ընտանիքը վկա է, որ շատ բաներում ասում, չէ, չգիտեմ ոնց անեմ, բայց մեկ էլ տեսնում ես, որ ինքը արեց, մենք ունենք իրավունք ընտրություն կայացնելու, կամ զիջում եմ իրան դիրքը, ամեն ինչը, զիջում եմ Հիսուսին, Տեր, դու իմ տեղը որոշում կայացրու, ես համաձայն եմ, որ ինձ ասես, ինքը իրա կամքը տվել է Հիսուսին, ես համաձայն եմ իմ կամքը հանձնեմ քեզ, Տեր, որ տեղ ապրեմ, ինչ կերպ ապրեմ, ինչով զբաղվեմ,
Ես համաձայն եմ Տեր, որ դու քո կամքը հաստատես, որ ոլորտում քեզ ծառայեմ։ Բայց չէ, ես չեմ հավանում, ես չեմ գնա բաներին, բոմժերին հաց տամ։ Ես ուղղակի բան բերեցի, ծայրայի օրինակ բերեցի, այդ բոմժ բառը կնեք չեմ սիրում, անտուն թափառականներին ծառայեմ։ Գիտեք հետաքրքիր է ինչն է, երբ որ ես մի ժամանակ ասում էի, այս բանը կյանքում չեմ անի, գալիս էր ու հենց դրանով սկսում էի զբաղվել։ Ասում էի կյանքում, ես գնամ գյուղերում ավետարան քարոզեմ, ասում էի կյանքում։ Հիմա ավելի շատ հետ եմ սիրում, գյուղում լինեմ, այդ չոլերում լինեմ, սարերում լինեմ, ընդեղի մարդկանց Աստծո խոսք կիսվեմ, հետները ժամանակ որսի գնամ։ Ես քաղաքի մարդ եմ եղել, հիմա ավելի շատ սարերի մարդ եմ։ Գիտեք հարցը ինչն է, խնդիրը նա է, որ մենք ասում ենք մի ձև, բայց ինքը կամք ունի մեզ համար։ Արդյոք ես պատրաստ եմ զիջեմ իմ դիրքը իրան, իմ դիրքը նաև տան մեջ, Տեր, դու ես իմ տան ղեկավարը, ես զիջում եմ քեզ գլխի դերը, Հիսուս ղեկավարի ամեն ինչ, ես զիջում եմ Տեր, ես հանձնում եմ քեզ, ուզում եմ, որ իմ գործունեության մեջ, իմ բիզնեսի մեջ, Տեր, դու լինես ղեկավարը, Տեր, տիրապետի, ասա ում հետ գործ բռնեմ, ում հետ չէ, անբարիշտներին ու անիրավներին իմ ճանապարից հեռացրու, որտեվ դու իրանց ավելի լավ գիտես, ամեն վտանգը ավելի լավ ես տիրապետում։ Գիտեք սա ինչ է նշանակում, այս սրանով եմ ուզում ավարտեմ, աղոթքի մարդիկ զիջող մարդիկ են։ Երբ որ աղոթում ես, դու կարողանում ես զիջես, երբ որ աղոթքդ կյանքի մեջ պակասում, ուրեմն դու արդեն դիրքավորվել ես, արդեն դու դիրքավորված տեղերում ես։ Ես ամեն բան գիտեմ, ինձ ոչ մի բան չասեք, Տեր ջան, ես գիտեմ, ես սաղ ոնց ղեկավար եմ։ Աղոթքի մարդիկ իրան զիջող մարդիկ են։ Եթե ուզում ես սովորել զիջել, մի քանի մտքեր ասեմ սրա հետ կապված։ Զիջող մարդը խոնար մարդն է։ Տիրոջը զիջող մարդը հավատքի մարդ է։ Տիրոջը զիջող մարդը հրաշքների մարդ է։ Տիրոջը զիջող մարդը այն զրոն է, որի դեմը Տերը արժեք է դնում, ու դա կարող է դառնալ միլիարդներ։ Մենք թող լինենք զրոն, իսկ ինքը այն կարևոր միավորը, որը կարժևորի այդ զրոն։ Հասկանում եք ինչ եմ ուզում ասեմ։ Երբ որ զրոն իր դիրքը զիջում է բարձր միավորին, արժևոր է դառնում։ Երբ որ զրոն իր դիրքը զիջում է արժևորին, ինքը արժեք է դառնում։ Դրա համար ես ուզում եմ լինեմ զրոն, ես ուզում եմ լինեմ ոչինչը, ազնվությամբ ուզում եմ լինեմ ոչ մեկը, բայց որ ինքը լինի, ինքը Աստված, որ կենթանի է իմ կյանքի մեջ, դրա համար ես իրան զիջում եմ իմ տեղը, իմ դիրքը, ուզում եմ զիջեմ ամեն ինչ, Հիսուս, որ քեզ փառավորեմ, ուզում եմ, որ ինքը արժևորված լինի, դրա համար, երբ որ դու իրան արժևորում ես, այն ժամանակ կյանքիդ մեջ այն ձև հրաշքներ են լինում, այն ձև հրաշքներ են լինում, որ դու ասում ես, սա հնարավոր չէր իմ ձեռքերով, սա հնարավոր չէր իմ ծանոթությամբ, սա հնարավոր չէր իմ ֆինանսներով, իմ ռեսուրսներով, իմ գիտելիքով, սա հնարավոր էր միայն, միայն քեզանով, Տեր։ Եվ երբ որ ինքը գալիս է, մի քանի ձուկ չի բերում, ինքը այնքան է բերում, որ ավել ցուկ է լինում, ինքը որ հացը բազմացնում է, կողովներով հավաքում են, ինքը երբ որ ձուկը բռնել է տալիս, ցանցը ճղվում է, ինքը երբ որ քեզ օրհնում է, քո շուրջինները լուսավորվում ու օրհնվում են, ուտենում են, որ կենթանի այն Աստված, որին դու ծառայում ես, ու այստեղ կտեսնեն իրան ծառայողի ու չծառայողի տարբերությունը, Հիսուս Քրիստոսի անունով։ Եկեք միասին բարձանանք հիմա ոտքի։ Գիտեք, ես կխնդրեմ, եթե հնարավոր է երաժիշտները մեզ միանան, շատ մեղմ, միասին աղոթքի մթնոլորտի մեջ մի քիչ անցկացնենք ժամանակ։ Մենք սիրում ենք քեզ, Հիսուս, եկեք ուղղակի մեր սրտերը հիմա բացենք, թող ինքը տանի ես ուղությունը, թող ինքը վերադառնա իր դիրքին մեր կյանքի մեջ,
Իմ սրտի ցանկությունն է Հիսուս, որ դու լինես առաջին տեղում, որ ես երբեք քեզ չճնշեմ, որևէ կողմ չմղեմ, Տեր, որ դու լինես Թագավորի գահին իմ կյանքի, որ դու կառավարես, դու տիրապետես, Տեր։ Արժեքների համակարգը փոխվում է այն ժամանակ, երբ որ կառավարման օրգանը փոխվում է։ Արժեքների համակարգը ձևավորվում է այն ժամանակ, երբ որ ղեկավար կա։ Դրա համար մեր ցանկությունն է, Տեր, որ դու լինես ղեկավարը, որ դու ղեկավարես, Տեր, որ դու տիրապետես, Տեր։ Եթե կուզեք հիմա, ուղակի ասեք, Տեր, եղիր իմ Տերը, եղիր իմ Փրկիչը, եղիր իմ կյանքի Թագավորը, Տեր, զբաղեցրու քո թագավորական տեղը, դու եղիր իմ կյանքի գահին, իսկ ես քո սպասավորը, ես եմ Տեր Հիսուս, որ ուզում եմ, որ լինեմ քո սպասավորը, ուզում եմ ես քեզ սպասավորություն անեմ, դու Թագավոր ես, դու Թագավոր ես, Տեր։ Մենք հիմա աղոթում ենք նաև, Տեր, որ բժշկես ամեն մեկ մարդու, ով բժշկության կարիք ունի, Տեր, Հիսուսի անունով, Տեր։ Մենք միասին աղոթում ենք հիմա, որ դու բժշկես ամեն մարդու, Տեր Հիսուս, ամեն մարդու, ով կարիք ունի հիմա բժշկության, շարքից շարք, Հիսուս։ Եկեք մի քանի րոպե երկրպագենք իրան։ Մեծանում ենք քեզ, Տեր, այստեղ։ Խնդրում ենք, Տեր Հիսուս, ընդունիր մեր պաշտամունքն ու երկրպագությունը, եւ թող որ այդ պաշտամունքի մեջ, Տեր, քո ներկայությունը գործի հրաշքներ, գործի բժշկություններ, Տեր։ Որ հիմա ձեր սպասումները դեպի երկինքը ուղված լինեն։ Հիմա բժշկում է մարդկանց, ովքեր ունեն ողնաշարային, ոսկրային հիվանդություններ։ Հայր Հիսուսի անունով, քո տված իշխանությամբ, Սուրբ Հոգու զորությամբ, հենց հիմա հրամայում եմ, հեռանա ամեն տեսակ հիվանդություն, որ ոսկրային համակարգի հետ կապված է, որը
Ողնաշարային համակարգի հետ է սահմանափակել է Թող որ Հիսուսի անունով կատարվի հենց հիմա բժշկություն ոսկրեի Հիսուս Քրիստոսի անունով Թող ողնաշարները շտկվեն Գրիժաները հեռանան Տեր Հիսուս կոնքային ոլորտում այն մարդ ով ունի հիվանդացած այդ տկարությունը ունի ով ունի այդ կոնքային ոլորտում կոնքի բաժնում հիվանդություն ոսկրերի ոսկրի Во имя Иисуса я запрещаю болезни тазобедренного сустава именем Иисуса Христа. Пусть будет исцелен прямо сейчас. Мы изгоняем всякую болезнь, всякую немощь. Тох Бож, конкоскара божешкватлини Иисуси анунов. Тер Иисус. Ես խնդրում եմ, որ հիմա շնորհք տարածես ամեն մեկի վրա։ Տեր ամեն մեկ վերապրի հիմա քո հպումը։ Ամեն մեկ, ով ունի հիմա ոսկրային հիվանդության որևէ տեսակ, ազատ եղեք Հիսուսի անունով։ Թող որ ամեն հիվանդության ոգի հենց հիմա լքի այս վայրը։ Թող հեռանա ամեն մեկից հենց հիմա Հիսուսի անունով։ Ես հրամայում եմ քեզ լքի հիվանդության ոգի գլխուղեղային հիվանդության հարց ինչ որ մի բան որը որ պայմանավորված է արյան բավարար մատակարարման հետ գլխուղեղի որոշ հատվածում թող կա բժշկություն հենց հիմա Հիսուսի անունով Թող հեռանա այդ տկարությունը հենց հիմա։ Հրամայում ենք հեռացիր տկարության ոգի։ Հիսուս փառքես Տեր։ Մենք շնորհակալ ենք, որ դու գործում ես քո հրաշքները մեր մեջ։ Սերեբրե քելևա հոլևի պեներեմ ջեների երսայաստ։ Հալելույա Հիսուս։ Во имя Иисуса я запрещаю косноязычию. Во имя Иисуса исцеление языка. Во имя Иисуса. Господь, спасибо тебе. Мы варкян хочу. Сели я керати. Խնդրում եմ ուղղակի մի պահ ուշադրություն դարձեք նրանք, ովքեր ունեին ոսկրային հիվանդություններ։ Գիտեմ, որ բազմաթիվ է, ես ստատիստիկայով չեմ զբաղվում, ուղղակի հենց այս վայրում, քանի որ այդ ուղղությամբ էր Աստծո հոգին հիմնական ուղում աղոթքի, ուզում եմ տեսնեմ ձերքեր, որ զգացին իրենց ոսկրային համակարգի մեջ բժշկություն, փոփոխություն։ Խնդրում եմ ստուգեք, ողնաշարը միած ստուգեք, ձեր ձերքերը բարձացրեք, իջացրեք, տեսեք, ով Տղամարդկանցից չգիտեմ ով է, որ կոնքոսկրի լուրջ խնդիր է ունեցել։ Հիմա ստուգեք ձեր կոնքը, նստեք, վեր կացեք, մի հատ փորձեք ձեր մարմինները։ Մեկ ամաչի, սիրելի եկեղեցի, ես ես փորձառությունը ամեն տեղ կարողանում եմ անել ու գիտեմ, որ Աստված անում է այդ գործը։ Փորձեք ձեր մարմինները, մի հատ զգացեք տարբերությունը։ Կա մարդիկ, ովքեր ոսկրային բժշկություն են զգում։ Մի քանի ձերքեր եմ տեսնում։ Մենք ունենք մի քանի րոպե ժամանակ։ Ունենք։ Ես կուզեմ մի հատ խնդրեմ ձեզ ասեք, ինչա ձեզ հետ։ Մոտեցեք էլի, լսեմ ձեզ մի բար։ Գիտեք ինչ եմ անելու հետո։ Հիմա կտեսնեք, բժշկությունների թիվը ավելի է մեծանալու, երբ որ վկայություն լսեք։ Այ հենց հիմա կատարվելու ավելի շատ բժշկություններ, եկեք։ Եղբայր ջան, քո անունը ո՞նց է։ Հաճելի է։ Իմ մոտիցն է, ճիշտ ասեմ, ժողովուրդ ջան։ Չեմ կարում բացեմ ճիշտ ասած չեմ հասկանում իմ հետ ինչ զգացի ես այդ բան ճիշտ ողնաշարս ի ծնե ողնաշարի խնդիր ունեմ առաջի ողի խրճիկային հատվածը չկա բացարձակ ինձ ֆիզիկական գործ արծե արկելածա պրոստը ներկապային չեմ հասկանում հետս ինչ կատարեց ես կոնքային մասս թիգունքով ես մտա
ջերմությունը ու արդյունքները աշկեց գնանք ներկա պային ես չգիտեմ ինչու եմ բաց Որձի իրա կյանքի մեջ ամեն օր եւ էլ ոչ մի տկարություն այդ տեսակի որևէ հիվանդություն չմոռենա Հիսուսի անունով իրան Տեր օրհնի քեզ Արամաս ջան Տեր օրհնի Ամեն Իմիջալոց առաջի օրն է գալիս առաջի անգամ Առաջի անգամ եմ ձեր մոտ ինչի համար եմ առաջի անգամ երևի սրանից մի քանի շաբաթ առաջ իմ երեխեն կարող է բոլորդեր իմանալ լավ չէ վատան Ну, բերենքստը ճիշտ արաքսյան ձեր իմ մորկուրսա, մորակուրսա։ Ինք ինձ խորտվեց, ասեց եկի խոսք լսեք։ Չեմ կարող խոսամ, պատմեցի ժողովուրդ։ Իմ երեխեն եկավ ստեր, փառք Աստծո, հիմա իմ երեխեն նորմալ է։ Ինչև էլ ինքը ցնցումների մեջ չեն ընկնում, իմ երեխեն իմ աշխատանքը մահանում է։ Երևի 5 վարկան, երեխես մահացած են, մենք իմ ձեռով իմ կնոջ հետ էի բերել իմ երեխան։ Ոչ մի բժշկություն չեր օգնում։ Եվ այդ օրվանից այսքան իմ երեխան դզվել է, հիմա այդ փառք տիրոջը ես եմ։ Ոնց որ չգիտեմ։ Փառք Հիսուսին։ Բարձրացրու քո ձեռքը, ասա Տեր, ես քո զորավոր ձեռքի հպման կարիքն ունեմ։ Տեր Հիսուս, թող քո զորավոր ձեռքը գործի հրաշքներ ամեն մեկի կյանքում այստեղ։ Թող այս հավատքի կատալիզատորը գործի ամեն մեկի համար, Հիսուս։ Սաղոթում եմ, Տեր, որ դու բժշկարար զորությամբ հպվես ամեն անձի։ Անգամ պակասող մարմնի անդամը հայտնվի հենց հիմա Հիսուսի անունով։ Չբավարարող երիկամը Հիսուսի անունով հայտնվի հենց հիմա։ Աղոթում ենք քեզ, Տեր։ Խնդրում ենք, որ զորավոր բժշկություն անես ամեն մեկի կյանքի մեջ, Տեր։ Տեր Հիսուս, հպվի այն մարդկանց, ովքեր ունեն որոշակի արյան վիրուսների հետ խնդիրներ։ Հիսուս Քրիստոսի անունով զորավոր հպում գործի, Տեր։ Շնորհակալ ենք Սուրբ Հոգի, շնորհակալ ենք Սուրբ Հոգի, սա քո գործն է, Տեր։ Շնորհակալ ենք Սուրբ Հոգի, շնորհակալ ենք Թանկագին Սուրբ Հոգի։ Շնորհակալ ենք Թանկագին Սուրբ Հոգի։ Հպվի ամեն մարդու, հպվի ամեն մեկին Հիսուս Քրիստոսի անունով։ Մարսողական համակարգի ամեն տեսակ պրոբլեմներ, հիվանդություններ թող հեռանան, աղիների հիվանդություններ թող հեռանան հենց հիմա Հիսուսի անունով։ Հայր Փառքես, Հայր Փառքես, Հայր Փառքես։ Հալելույա Հիսուս։ Թող որ քո շնորհքն առատանա ամեն մեկի կյանքի մեջ Հիսուս Քրիստոսի անունով, Տեր։ Ամեն։ Տերը օրհնի ձեզ, սիրելի եկեղեցի, ես փառք եմ տալի Աստծուն ձեր բաց սրտերի համար։ Փառք Հիսուսին։ Ես գիտեմ հիմա, Տերը խոսում էր իմ սրտին, որ բազմաթիվ մարդիկ բժշկվել են։ Ձեր պարտականությունը Աստծո առաջ, պատմեք մարդկանց, թե ինչքան մեծ զորավոր Աստված ունեք դուք։ Թող որ Տերը օրհնի, եթե ժամանակ կունենաք, եկեղեցում վկայեք, իսկ դա շատ կարևոր է, թող որ եղբայրները, քույրերը հավատան Եվ ձեր պես բժշկվեն։ Ես կվերջացնեմ մի մտքով, մենք Ստեփան Ավանում մի քույրիկ դուրս է կավաղոտքի, ինքը օստեոպարոս թե ինչ-որ արտրոզ ուներ, չգիտեմ մի ինչ-որ խնդրի, լուրջ խնդրային տենց հիվանդություն էր։ Երբ որ բժշկվել էր, գնացել էր, չիմանալով գնացել էր ստուգման, տեսել էր, որ բժշկվել է, հենց այդտեղ սկսել էր աղոթել այդ նույն հիվանդությունով մարդկանց համար, նրանք էլ էին բժշկվել։ Արեք այդ նույն գործը։ Տեր օրհնի, Սերգե ջան։ Աստված օրհնի ձեզ, Փառք Տիրոջը, ուրախ եք, օրհնված եք, դեռ օրհնվելու եք, դեռ բժշկվելու եք, չի վերջացել։ Մեր քույրիկը, Հասմիկ ջան, արի առաջ, վկայություն ունի նորից, ասեց ինչ-որ, արի առաջ, մի քիչ, Հասմիկը մի քանի հատ, կարծեմ վիրահատություն ա եղել քո
ողնաշարի։ Երկու անգամ ողնաշարի վիրահատություն ունեցել։ Երկու թվականի երկու անգամ վիրահատվել են ողնաշարից, այս 23 թվականի դեկտեմբերի վերջ արդեն սպասվում էր երրորդ վիրահատությունը, բայց իմպլանտով, ողնաշարս հավաքելու էին իմպլանտով։ Իմպլանտը երկաթա, այսինքն երկաթով, երկաթով էլ հնարավոր չէր այդ ողը մաքրելու։ Մինչև երրորդ MRT-ն ես մոտեցա, հովիվը աղոթեց, հետո որ գնացի MRT, դեկտեմբերի 28-ն էր, 30-ին պատասխանները վերցրել եմ ու այն հույսով, որ պետք չլինի վիրահատություն, քանի որ հովիվը աղոթեց, ասեց, մենակ հույսդ այն սրտանց աղոթում ես ու ամեն ինչ լավ կլինի։ Պատասխանները վերցրել եմ, գրիժայի չափը 1 միլիով փոքրացած է եղել ու վիրահատությունը հերքվել է, հիմա շատ լավ եմ, փառք Աստծո։ Փառք Հիսուսի, արի մի հատ էլ աղոթենք։ Ժորժ ջան, պարզեք ձեր ձեռքերը, Հայր Հիսուսի անունով բերում ենք հասմիկին քո ձեռքերի մեջ, խնդրում ենք քո ողորմությունով, Տեր ջան, ամբողջությամբ նրա ողնաշարը ուղես, բժշկես, ամեն ճողովածք թող ջախջախվի հեռանա նրանից Հիսուսի անունով, թող կարգավորվի հիմա ողնաշարը, Տեր Հիսուս, հանձնում եմ քո ձեռքերի մեջ, Տեր, ողորմա եւ բժշկի Տեր, Հիսուսի անունով, ամեն։ Տեր օրհնի քեզ, Հասմիկ ջան, Տեր օրհնի քեզ։ Ուրեմն Հասմիկը, ինչ խնդիր կար, երբ որ եկավ եկեղեցի, չներման խնդիր ունեիք, չէ Հասմիկ ջան։ Ներեց ու վերականգնվեց, այդ մի քիչն էլ որ կա, այդ երևի ամբողջությամբ պիտի ներես, Հասմիկ ջան։ Մինչև վերջ, ներել նշանակում է մոռանալ, Ժողովուրդ ջան, մոռանալ այդ մասին, որ այդ հարցը էլ քեզ չտանջի, դա նշանակում է ներել։ Եվ տվյալ մարդուն, երբ որ տեսնես, սրտանց ուրախանաս, ոչ թե տխրես, դա նշանակում է ներել։ Հիմա եթե քո կյանքում էլ բաներ կա, քեզ ցավացրել, ասել են, դու չես ներում, դա դուրա բաց սատանայի համար, դրա համար քո կյանքում ինչ-որ բան խառնվում է իրար։ Ամեն, դրա համար ապաշխարի, խնդրի, տիրոջ զորությունը այս վայրի վրա է, տիրոջ ներկայությունը այստեղ է, տիրոջ ներ, հետաքրքիր է, չէ, եղբայրը առաջի օրն եկե ու Տերը հպվեց, այսինքն Տերը ստեղ է, չէ, բայց ստեղ կա 20 տարվա հոգևոր, որ Տերը չհպվեց, մտածելու տեղիքա չէ տալի, բա ինչի ա տենց, այդ իդ տունը կմտածես, կգտնես, կապաշխարես, թո Տերը քեզ իրականում բժշկի Հիսուսի անունով։ Սերգեյ ջան, մենք շատ օրհնված ենք, Անայի ջան, Տերը օրհնի ձեզ, այս ծաղիկները Անայի ջան, քոնն են, Տերը օրհնի ձեզ, եկեղեցու կողմից, հալելույա։ Ժորժ ջան, ես մտածում եմ, որ դուք օրհնված եք, ով ա օրհնված, Փառք Տիրոջը, գիտես Հիսուսը այն 10 բորոտին, որ ասեց, գնացեք ձեր անձերը ցույց տվեք քահանային, որ բժշկեց, այդ բորոտները հլը օրհնված չէին, բժշկված չէին, բայց հավատացին Տիրոջ ձայնին, թեքվեցին, գնացին, այն ճանապարհին իրանք բժշկվեցին։ Հիմա հավատա, եթե անգամ մի բան չզգացիր, մի մտածի, ահա չզգացի, այս անգամ էլ չեղավ։ Ժորդ, հենց դու զգալուց, հենց ճանապարհում, հենց քո տան մեջ հավատա, Տերը կարող է քեզ կպնի։ Ուղղակի հավատա ու փառք տուր ասում, ուղղակի ապաշխարի Հիսուսի անունով, ների բոլորին, սատանան ամեն բան անում է, որ դու չներես, բայց դու որոշի ներել և շատ ցավերից ու հիվանդություններից կազատվես։ Փառք Տիրոջը,